Արդո, պատմում եք ամեն այն մանրամասնությամբ, դու չես պատկերացնում, չէ ինչ եմ զգում, այն պահից, որ դու էլ որոշեցիր, որ ես իմանեմ, չես պատկերացնում, թե դա ինչ զգացողությունը, դուք իմ աղջիկան, իրա երեխայով շանտաժ եք անում, ուբերում եք էստեղ, ես հիմա իսկապես ինձ ապուշ եմ զգում, երբ ճիշտ է կարել, որ մտածել եք իմ մասին այդպես, բայց հիմա ամենայն մանրամասնությամբ պատմում եք ինձ ամեն ինչ, երկուսով։ Ես քեզ հարգում եմ Մանասյան, բայց ես ամեն ինչ շատ եմ։ Լռիր։ Վերջը վերջոս մեր տունն է։ Քեզ ասում եմ սուս մնա։ Չէ, թողոսի, իրավունք ունի։ Հենց են պահից, որ Բելան երկրորդ անգամ ընտավեց տոնը, իրավունք ունի։ Չէ, չունի, Մանասյան, արի նստենք, հանգիստ իրար հասկանանք, իսկ դու գոշ։ Ինձ կներեք, ես ավելևա դուրս կամ։ Այստեղից դուրս չես գալու, ոչ ոք այստեղից դուրս չի գալու, մինչև որ չի մանա, մինչ ես արել Բելայի երեխային։ Ինչ ես արել, որ տերեխա մինչև հիմա չի գտնում, ու ոնց եք Բելային վախասնելով ու շանտաժանելով բերել էստեղ։ Քո այդ վաղուց էր պետք լեզվով խոսել, գիտես, որ կարող եմ, ու շատ ավելի լավ, բայց թիկ ունքից խփել չեմ կարող, իմը չի, առիթներ շատ են եղել, բայց չեմ օգտագործել, ես ուղիղ եմ, ոնց որ հիմա, բացի դժբախտություն քեզ, հիմա քո դիմաց գեներալ չի, այլ հայր, ու ընկեր, ու գործել է վերջին կատի լամբերությունը։ Մանասյան, ես… Դու ինձ կյանքում չես ասել, չէ ես վիճակում, պիտի ավելի հավասարակշռված լինի։ Ես չգիտեմ, թե ինչ է եղել, բայց հավատա ինձ, ես քեզ չեմ խափել։ Ես այսօր ինֆորմացիա եմ ստանում, որ երեխան ողջ է։ Ինչ։ Արդո, ու գիտես ումից, այն մարդուց, որին դու շատ լավ ես ճանաչում, ում հետ շատ լավ հարաբերությունների մեջ ես, Մոսկվայի հրաջ, հիմա կասես, որ տեղյակ չես։ Տեղյակ չեմ, Մանասյան։ Իսկ գոնե մի օր որդուդ հարցրել ես, թե որտեղ է երեխան, խոսել եք, հետաքրքրել եք ես։ Ինքը տեղյակ չի, ոչ մի անից։ Դու իմ երեխան վախեցնելով շանտաժով բերել ես կուտում, տքած ունենալով, որ ես կիմանամ, մտածել ես, որ շատ խելուք ես, հա։ Ես հիմա չգիտեմ ինչ ես անում, բայց ինձ լիարժեք ինֆորմացիա ես տալիս այդ երեխայի մասին, ու ես այստեղից գնում եմ Բելայի հետ, ու երբ երեխան Բելայի մոտ կլինի, հետո մենք հանդիպում ենք, բայց այդ անգամ ոչ թե քո իմացած նշանի չի, այլ աղջկա հոր հետ, ով մոռանում է և օրենք և մարդասիրություն, ես ես տունը ուտ կանեմ, ասա ինչ ես արել։ Վերջ նշան, հանգստացի կներես։ Բելա, որ հանգստանը մինչ-որ բանա փոխվելու, հա։ Ալինան հարությունը առնելու դրանից, թե ինչ-որ հրաշքով պարզվելու է, թե հետորը ինչ ա եղել։ Դու հասկանում ես, որ ես են մտքով եմ ապրում, որ ես մարդ եմ սպանել, ու հետո հասկանում եմ, որ ինչ-որ մի հատ հիվանդ որոշել է, որ ես պատմությունը պիտի իմ գլխին սարքի, բայց թե ով ա ու ինչի համար, ես չգիտեմ։ Ինչ այդ բժիշկը հենց որոշեց, որ ինձ պիտի ընտրի, ես Ալինայի հետ երբեք ոչ մի կապ չեմ ունեցել։ Հիմա դու հասկանում ես, որ նենց ա ստացվում, որ այդ բժիշկ կոչվածը ինչ-որ լավություն ա անում իմ համար, որ իմ անունը չի տալիս։ Ինքը քո անունը չի տալիս, որովհետև դու ոչ մի կապ չունես այս պատմության։ Ինչ գիտես, ոնց կարաս ապացուցես այդ։ Հիմա այդ մարդը նստած իմ վրա ծիծաղում ա,
ու ես ամեն ինչ պիտի անեմ, որ ճշտեմ ու ես պատմությունը ես պարզեմ։ Նշան, խնդրում եմ, քեզ հանգստացի, խնդրում եմ, մի փորփրի ոչ մի բան, եթե դու կապ ունենայիր, քո անունը վաղուց տված կլինեի։ Բելա, իմ դեմ լիքը փաստ կար, բայց ոչ մի ձև իմ անունը չի տրվում։ Դու հասկանում ես, որ այդ նշանակումա, որ էլի ինչ-որ բան ա ծրագրվում։ Իմ համար ավելի լավ է ես գնամ նստեմ, քան ցենց կամաց-կամաց դիժ դառնամ։ Ինչ նստել, ինչ ես խոսում։ Դու կապ չունես այդ պատմության հետ, խնդրում եմ, խնդրում եմ։ Մի փորփրի։ Ես միջև վերջ պիտի գնամ, Բելա։ Ու ես պիտի պարզեմ ես պատմությունը, որովհետև ոչ մեկ չի կարա իմ վրա ծիծաղի ու իմ գլխին ինչ-որ բան սարքի։ Նշան, խնդրում եմ քեզ, մի արա անմտածված քայլեր։ Ամեն ինչ ավելի ես բարդացնում, խնդրում եմ քեզ։ Էլի եմ ասում, Բելա, ես միջև վերջ գնալու եմ, որովհետև ես բեռը ուսերից չեմ կարում էլ ապրեմ։ Ինչ ես մտածել։ Նշան, պատասխանի գոշ։ Ինչ ես արել, գոշ։ Ինչ ես արել, լսում են, խոսիր։ Մենք բոլորս էլ գիտենք, մեր համար էդի գաղտնիք չի, որ Բելան իրականքով չի եկել ես դու։ Բայց հիմա ինչ ես արել, ուր է այդ երեխեն, ես անձամբ եմ գնացել Բելայի հետ խոսել։ Նշանիչ իմ համար շատ պարզ է, որ դու վաղուց ինչ չես վստահում։ Դու հարցին պատասխանիր։ Ես երբեք չեմ թաղցրել, որ փորձում երեխու մասին ինֆորմացիա իմանամ։ Դու չես հետաքրքրվել։ Դու ուղղակի իրավիճակ ես ստեղծել, որ Բելան մտածի, որ մենակ դու կարող ես այդ հարցի լուծումը տալ։ Ես քեզ կոչնչացնեմ, գոշ, աչք չեմ դարձնի։ Ոչ, խնդրում եմ պատասխանի։ Ավելի ճիշտ հնարավոր ինսարակ գտի նշանին, դու խոստացել ես, որ ամեն ինչ կանես, որ կոգնես իրան, որ ինքը հանկարծ սխալ բաներ չանի։ Խնդրում եմ, գտի նշանի։ Գոշ, ինչ ես արել, խոսա, գոշ։ Ոչ, իմ չեմ արել, ինչ չեմ արել, պապա։ Ես ընդամենը ինֆորմացիա եմ ուզում իմանալ երեխու մասին։ Ու ես չեմ թաքցրել ուզում իմանալ, Բելայից էլ չեմ թաքցրել, Բելան ինձ վստահում է այդ հարցում։ Ինչն է խնդիրը, չեմ հասկանում, որ թե Բելան ինձ վստահում է, ես էլ ամեն ինչ անում եմ, որ իմանամ դրա մասին։ Գոշ! Պապելը մի րոպե։
Ես ինչ որտեղ կարամ հասկանամ, որ Մանասյանը ինչ չի վստահում։ Բա դու։ Ես քեզ պարզ հայերեն հարց եմ տալիս։ Ինչ գիտես երեխայի մասին, ինչ ես արել։ Տիգրան։ Հեքիաթներ չպատմես։ Տիգրան։ Դու ինքը խոսի։ Գուշ։ Համբերությունը անսպար չի։ Հոսի, լսում եմ։ Բամ։ Բամ։ Մամես ինչ հոտակալիս, ինչ որ բանա բարվում։ Բայ Արթուր ջան, ճաշը բարվեց։ Ընդկերով ուր ես հասել, բամ։ Ինձ թվում այլ ես ուտելու չի, բարվել եմ։ Հա։ Նոր բանա պետք պատրաստել։ Հա, լավ տղա ջան, նոր բան կպատրաստեմ, նոր ճաշ կպատրաստեմ, միասին կուտենք, լավ։ Մի տեսակ ես, քեզ նման չես, ինչ-որ բան է եղել։ Չէ, ուղղակի մտքերի մեջ էի։ Հաստատ է։ Հա, հա, հաստատ Արթուր ջան, լավ, ես գնամ մի համեղ բան պատրաստեմ, միասին նստենք ճաշենք, լավ։ Ծենյակում։ Բաբ, բաբ ջան, ինչ է եղել։ Կխոսես գոշ։ Բելը պապատ մտածում է, որ… Ձերն էլ կտրի։ Բելը, հասկանույս ես եկակ ինձ մոտ, չիշտ է, անձամբ փորձեցի հասկանալ, թե ինչ է կատարվում, բայց դու ինձ ոչինչ չասեցի, չվստահեցի, դա։ Բաբ ջան, կասես ինչ է եղել։ Բելը, ես քեզ ասել եմ, որ չեմ խառնվելու, չեմ հետաքրքրվելու, բայց այն ինչ իմացա այսօր… Բաբ… Ջնջում է ամեն ինչը։ Խնդրում եմ, ասա ինչ է եղել։ Մտածել ես, որ չեմ կարողանալու, հա սրա դեմ։ Չեմ կարողանալու պաշտպանեմ քեզ, չես վստահել ինձ։ Բաբ ջան, ես չեմ հասկանում, ինչի մասին ես խոսում։ Քո այստեղ գալու պատճառը, Բելա։ Ինչ պատճառը։ Բելա, ես էստեղ լրիվ ուրիշ մտադրությամբ եմ եկել։ Մի քիչ ուշանալ, ես չգիտեմ, թե ինչ կլիներ։ Բայց այնպես մի արա, որ հետ քայլը չարդարացվի։ Էստեղ գալուտ պատճառը քեզ քո երեխայով են վախեցրել։ Ինձ նայր, Բելա, մտածել ես, որ չեմ կարողանալ օգնել, մտածել ես, որ ամենակարողն եմ, հա՞, խոսի։ Ինձ չեն վախեցրել։ Այ, վերջապես, աղջիկին, երկու րոպե ուշ գայել, ես չգիտեմ ինչ կլիներ, պապատ վստահ, որ երեխեն կենդանի է։ Ու գոշը գիտի իրա տեղը, ու այդ պատճառը, որ դու ես տեղ ես։ Հիմա խնդրում եմ քեզ, ոչ մի բան մի թաքցրու, ասա այն ինչ որ կա, ես խոստանում եմ, անձամբ կստիպեմ գոշին, որ քեզ ամեն ինչ ասի։ Պապ, ես լակոտ չեմ։ Ձենդ կտրի, խոսա Բելա։ Կխոսես։ Բելա, ես ու հայրդ ենք, մենք ամեն ինչ կանենք, որ գոշը քոտեմ, ոչ ինչ չոգտագործի, խնդրում եմ քեզ, ասա։ Կտրի դրա ձենը, դրա ժամանակը չի։ Նշանն է, ենթադրում երևի զանգելա Բելային, Բելան չի պատասխանը, դրա համար ինձ է զանգում։ Մենք միշտ խոսում ենք երեխայի մասին, նույնիսկ այն ժամանակ, երբ ես վերադարձա Մոսկվայից, գոշ ասում էր, որ հույսս չկտրեմ, ու խոստացել է, որ անկախ ամեն ինչից, անկախ նրանից, որ եթե նույնիսկ ես իրա կողքին չլինեմ, ինքը միևնույն է, ամեն ինչ կանի ու կօգնի, որովհետև մենք միասին ենք անցել այդ ցավի միջով։
Ես ինձ ապահով եմ զգում։ Ես երջանիկ եմ։ Բաբջան, ես չգիտեմ դու ինչ ես լսել, ինչ ես իմացել, բայց… Մի ժամայդ եմ բացատրում անի։ Չփորձես, լսում ես, չփորձես։ Ինչ եք ասել, ինչ է իմացել պապաս։ Գոշ, ինչ է իմացել պապաս։ Ինչ էր եղել։ Ինչ էր եղել։ Չտեսար։ Դրանից առաջ ինչ էր եղել։ Ինչի մասին էր խոսում պապան։ Հարցիս պատասխանի։ Ես ես ամեն ինչը պապայի չեմ ներելու։ Երբեք։ Նույնիսկ հանուն քեզ։ Ինչ որ ասում էր երեխո մասին ճիշտ էր ասում։ Ես քեզ էլ եմ ասում, ես չեմ հրաժարվում երեխո մասին ինչ-որ բան իմանալու մտքից։ Գիտես չէ՞ դրա մասին։ Ես երբեք պապային այդ վիճակում չէի տեսել, ու այդ պահին պատրաստ էի ամեն ինչ ասել, որ ինքը հանկարծ իր ձեռքերը չկեղտոտի։ Բա դու ինչ ես տանը, Բելա։ Որովհետև նշանը լավ չի, իսկ դու իմ զանգերին չէիր պատասխանում, ես նույնիսկ պայուսակս եմ թողել։ Գոշ, հիմա ինչ ես այստեղ կանգնած։ Գնա գտի նշանին, օգնի իրան։ Ես դրա համար եմ այստեղ։ Ինքը իրոք ահավոր վիճակում էր։ Մոռացի, որ հենց նոր քո ինքնասիրությունը տրորեցին։ Ես էլ շատ անգամ տրորել եմ իմ ինքնասիրությունը քո պատճառով։ Հիմա դրա ժամանակը չի։ Գտի նշանին։ Մենք պայման ունենք ու դու պարտավոր ես օգնել իրան։ Բելա, ուզում էի ասեի, եթե դու նշանին ես վիճակում առաջ անգամ ես տեսնում, ես շատ եմ տեսել։ Շատ եմ տեսել ու ձեզ էլ դրա մասին ասել եմ։ Ուղղակի դու չէիր ուզում հավատայիր։ Չես ուզում պատկերացնես, որ ամեն ինչ այդքան վատ է։ Եթե չպատկերացնեի, այսօր ես տանը չէր լինի։ Որ դու պարտավոր ես նշանին օգնել։ Ինքը հիմա իր անձնական հետաքնությունն է սկսել ու փորձում ամեն ինչ իմանալ, ես վախենում եմ, որ այդ ամեն ինչի արդյունքում ինքը կհայտնվի բանտում։ Խնդրում եմ, ես ամեն ինչ արել եմ այնպես, ինչպես որ դու ես ասել։ Ես հենց նոր նեղացրեցի իմ պապային, այն մարդուն, ում այս աշխարհում ամենաշատն եմ սիրում։ Ես իրան թիկունքից հարվածեցի, հասկանում ես։
Ես դավաճանել եմ պապայիս, որ դու այսօր օգնես նշանին։ Կօգնեմ, որ ասել եմ, ուրեմն կօգնեմ։ Նշանն էլ վստահ եմ, որ չի համարձակվի նման բանանի։ Ես չգիտեմ կգա մի օր, որ կկարողանամ պապայիս աչքերի մեջ նայել։ Կգա մի օր, որ ինքը իսկապես կկարողանա ինձ ներել։ Բելա, մի բարդացրու, ամեն ինչ այսքան։ Ամեն ինչ այդքան բարդ չի, ինչքան դու պատկերացնում ես։ Պապաս այս տունները մտել են համոզմամբ, որ ես իր հետ պիտի գնամ։ Ինքան մեծ էր իր աչքերի մեջ հիասթափությունը։ Ու դրա համար ես երբեք քեզ չեմ ների, ոչ էլ ինձ։ Պապատ քեզ կհասկանա։ Ես մի բանն էլ կանցնի, Բելա։ Կանցնի, բայց սպին կմնա։ Չէ, Բելա, ծնողը հենց նրա համար է, որ իր զավակներին մինչև իրենց կյանքի վերջը հասկանա ու ների։ Գոշ, պապան շատ բաներ ասեց, ու ինչ որ ասում էր, ճիշտ էր ասում, բայց մի բան կա, որ ուզում եմ հարցնել քեզ։ Ինչի հիմա խոսես երեխայի մասին։ Ինչ որ բան կա, որ ես չգիտեմ, ինչ որ բան է եղել։ Մենք գնացինք Մոսկվա, որ համոզվենք, որ Բելա, երեխան ողջ է։ Կոնկրետ ես երբեք իմ հույսը չեմ կորցրել։ Դու Հա, ես ինչ ես արմանում։ Եթե ես կյանքում կա մի բան, որ քեզ հետ է կապված, ուրեմն դա իմ համար կարևոր է։ Ես դեղերի ինչ ես պահել ձեռքդ, մամ։ Ինչի՞ չես խմում։ Խմում եմ։ Իսկ նորմալ է, ամեն ինչ չէ մի տեսակ էր։ Ինչ Արթուր ջան։ Ասում նորմալ է ամեն ինչ։ Հա, շատ լավ, ամեն ինչ լավ, ես լավ եմ։ Մի տեսակ քեզ նման չես։ Եթե ինչ-որ բան կա, որ անհանգստացնում է, կարաս ասես։ Տղա ջան, իրականում ինձ քո վիճակն է անհանգստացնում։ Լավ էլ եմ, նորից։ Բայց ես բան ասեցի, ես քեզ հարցեր տվեցի, դու ես ինձ հարցախեղ տանում։ Ես էլ ասում եմ, այն ինչ-որ կա։ Ամեն ինչ լավ է, մամ։ Եթե անգամ ինչ-որ բան կա, որ լավ չի, ապա հետո հաստատ շատ լավ է լինելու։ Հա, ես էլ եմ այդ հույսով ապրում։ Գոշ, չհամարձակվես խաբել, երեխան ողջ է։ Ես երեխո մասին գիտեմ ինքան, ինչքան դու։ Չհամոզեցիր, պապաս երբեք օդում ոչ մի բան չի ասում, ու եթե այդ հարցը ուղղեց, ուրեմն ինչ-որ մի բան կա։ Դե որոն պապայիդ հարցրու, ինձ ինչ ես հարցրում։ Հիմա այստեղ ես ու դու ենք, ուրիշ ոչ մեկ չկա, ու երկուսս էլ շատ լավ գիտենք, որ ամեն ինչի հետևում կանգնած ես դու։ Հեշտ է, չէ՞ իմ անտալու անցնել առաջ, ամեն ինչի մեղավորը Գոշն է, չէ՞ Բելա, դա չի։ Ես երեխո մասին ինչ իմացել եմ, դու նույն բանը իմացել ես։ Ընթացքում էլ, եթե ինչ-որ նոր բան եմ իմացել, եկել քեզ ասել եմ, ես քեզանից ոչինչ չեմ տակցրել։ Իսկ եթե դու հիմա կասկածներ ունես, ինձ ընդամենը ասա դրա մասին։ Ես ինձ բոլոր լծակները գործի կտնեմ, որ իմանամ երեխո մասին ամեն ինչ։ Ու եթե աշխարհ երեսին հետ երեխին ապրում է, ես ամեն ինչ կանեմ,
որ իմանամ իրա մասին ու քեզ գամ ասեմ։ Հա։ Այն չէ զարմանում։ Առաջի անգամ ես իմանում, որ դու ու քո երջանկությունը իմ համար ամենակարևորն էք։ Մի հատ էլ ասա, որ հանուն իմ երջանկության պատրաստ ես ընդունել Արտուրի երկու երեխային ու հայրություն անել իրանց։ Պայմանը ամեն անգամ այդ լակոտի անունը մոտը ստաս։ Իրականության մասին լռելը չի փոխում այդ իրականությունը։ Գտի նշանին։ Բարև Վերնա։ Բարև Արտու։ Նկատեցի, մեքենան տարածքում չի, կարող է իմանաս Տիգրանը ուր է։ Տանը չի, ես էլ եմ սպասում։ Ինչի ինչ է եղել։ Պարզապես զրուցել ենք։ Հասկանում եմ, որ պարզապես զրույց չի եղել։ Լավ, որ գա ինձ անպայման իմացել է, հա, խնդրում եմ, գոնե գրիր, շնորհակալություն։ Հիմա զանգի քրոջը տասա, որ ամեն ինչ կարգին է ու դու գնում ես տուն։ Մեկը քեզ հազար անգամ նույն բանը ասեմ, նույն բանը բացատրեմ, մեկը դու չես հասկանում։ Դու կյանքում չես պատկերացնի ինչ է իմ հետ կատարվում, Գոշ։ Զանգի բելեն։ Պոլիկլինիկա վերցրեցի բեր։ Գնաց տուն։ Խոսել ես հետը։ Հա, բայց գնաց։ Հա, գնաց։ Ամեն դեպքում նշանանում այն ինչ որ ես եմ ասում հանգիստերը։ Իսկ հիմա բարի գիշեր։ Տեսարքի տեսնեմ, ոնց հասան։ Ուր է մնացածը, դիր։ Պապան եկավ։ Նշան, ինչ լավ ահոր է կար։ Հենց զանգել ես եկել եմ, ինչ կար։ Հայկա առավոտից քո անունն էր տալիս, ու ինձ թվաց թե կարո տրա։ Զանգեցի, որ գաս։ Կարոտել է ինձ տղես։ Հա, ինչ է զարմանում, ասաց ես տենց ապսուրդ էր։ Չեմ զարմանում, ուղակի անսպասելի էր, համել ուրախացա։ Լավ, դե դուք սպաղվեք, ես գնամ ինչ-որ բան պատրաստեմ, միասին ուտենք։ Ինչ։ Այսինքն, ասում ես, որ Հայկոն է ինձ ուզել տեսնի։ Չի հասկացա։ Լավ, սենց ասեմ, այսինքն տղես ուզել է ինձ տեսնի, ու դու դրա համար ես ինձ տեղ կանչել։ Հա, նշան, ուրիշներով։ Չգիտեմ։ Հիմա, որ շարունակես մի քիչ հարցեր տալ, ես կփոշմանեմ, որ քեզ զանգել եմ։ Չէ, պետք չի, ամեն այսօր
Շատ ուրիշ ես։ Ուրիշ։ Կանչել ես ինձ կոտուն ու ասում ես, որ Հայկոն ա ինձ ուզել տեսնի, մեկ էլ պիտի ինչ-որ ուտելու բան պատրաստես մեր համար։ Դու էլ դե խոհանոցից շատ հեռու ես, չէ՞։ Դե հա, բայց Հայկի համար սովորել եմ ես ընթացքում մի քանի բաներ պատրաստել։ Ճիշտ է, հիմա ինչ-որ հրաշագործություններ չեմ անելու այնտեղ, բայց հաստատ սովաս չենք մնա։ Դե լավ, դե քեզ տեսնենք։ Լավ։ Բիլ, աշխատանք ես։ Այո, սպասում եմ, որ գոշը տանի։ Լոգարանում։ Սուրճ կխմես։ Չէ, շնորհակալ եմ, ես սենյակում կսպասեմ։ Սենյակի տեսնում, որ մեզը միատել կա պամիդոր։ Պիմադոր։ Պատրաստ եմ։ Այ հենա։ Ինչ ես ծիծաղում։ Որ ասեմ, չես նեղանա, չէ։ Հա, անգամ տենց կփորձեմ, ասա։ Այսինքն դու այսքան ժամանակ ես երկու բրդուճներ սարքում։ Հա, ու եթե չես ուզում, կարաս չուտես, չեմ նեղանա։ Բայ եղավ, ռիպա։ Ես կան սպասել եմ, որ ես հիմա իմ բաժնից հրաժարվեմ, տղես ես ինչ ախոսում անում։ Դու ծիծաղի, ծիծաղի, հեսա կուտես, համից չես կշտանա, էլի կուզես, ու էլ չեմ տավարուտես։ Իդեպ, Հայկի քները ժամն է արդեն։ Բայց ես էլ էի ուզում տղուս հետ ժամանակ անցկացնեի։ Ոչ մի խնդիր, եթե շատ ես ուզում, կարող ես այս անգամ դու փորձել իրան քնացնել։ Դու վստահ ես դրանում։ Հա, դեռ առանձնապես ոչ մի բարդություն չկա։ Դե մի օրս ագնում ենք քնենք։ Գիտես ամենադժվարը որն է, որ պիտի ամեն ինչ անեմ, որ երեխուց առաջ ես չքնեմ։ Իսկ դու փորձի։ Փորձը փորձանք չի, չա։ Համովա։ Շատ։ Դեկեր։ Դե ես էլ ուրեմն ես այս անմահական բրդուճից ուտեմ, որ ուժ ունենամ տղուս կարողանամ քնացնեմ։ Հա։ Հա։ Դարձ տեխնստի Հայկ, թող պապան ուտի։ Սպասի։ Բայց շատ ախորժելի տեսք ունի։ Ուշանալու եմ։ Հասցեմ ուղարկում կգաս, կուշին ոչ մի բան չասես, անպայման արի կարևորը, մենակ հետ կարող եմ խոսել, հիմա ինչ է եղել։ Ո՞նց ես։ Նորմալ։ Ինչ ես անտրամադրել, ինչ ա եղել։ Ձեռես առնում։ Չէ, ինչի։ Գոշ, քանի ես էստեղ եմ, քո կողքին, ես չեմ կարող լինել երջանիկ ու ուրախ։ Ճիշտ ես այմ ընտրությունն ա, բայց այդ բարի կողքին մի բառ էլ ավելացնենք, ճարահատյալ ընտրություն, ու դրա համար չեմ բողոքում, բայց ես հարցերդ ու պահվածքդ իրոք արդեն ծիծաղը առաջացնում։ Ինչ խոսք, հոզիչ էր, էմոցիոնալ։ Լավ, պատրաստ ես։ Դե ես քեզ եմ սպասում։ Ալո։ Բարև, մամջան։ Բարև, Բել։ Ո՞նց եք։ Քեզ իսկապես հետաքրքրում է այդ հարցի պատասխանը։ Մամ, խնդրում եմ։ Դու լավ ես։ Հա, լավ եմ։ Դե կարևորը դա է։ Կարևորը դու լավ լինես, իսկ մենք ժամանակի հետ
համակերպվում ենք, կսովորենք մի մտածի ամեն ինչ լավա։ Տանը մենակ ես։ Հա, մենակ եմ։ Ինչի ուզում ես կաս։ Չէ, չէ, ես գիտեմ, որ այդ տան դռները փակ են ինձ համար ու չեմ էլ մտածում դրա մասին։ Այդ դեպքում ինչի ես զանգել։ Ուղղակի ուզում եմ իմանալ, ոնց ես դու, պապան, նշանը։ Մենք լավ ենք բոլորս։ Մամ, նշանը տանը, չի՞։ Չէ, տանը չի ու գիշերն էլ չի եկել։ Ոնց չի եկել։ Հա, ուզեց գնա իր երեխու մոտ, մնացել այնտեղ։ Լավ, բարձա, լավ, մամ ջան, հաջող։ Հաբել։ Ռիպա, նշանը քո մոտ, ա։ Չէ։ Ուղակի մաման ասեց, որ նշանը Հայկին էր ուզում տեսնել։ Չէ, առավոտյան եկավ, բայց շուտ դուրս եկավ։ Իսկ չասեց, ուր պիտի գնար։ Չէ, զանգեցին ու դուրս եկավ շուտ։ Լավ, շնորհակալ եմ։ Բել, դու կարող ես մի ժամուշ գնալ գործի։ Ինչի՞։ Ես մի հատ գործ ունեմ, վերջացնեմ գանքով հետևից։ Լավ, կզանգեմ, կզգուշացնեմ։ Լավ։ Հանութի մոց պասեք, հա, խնդրում եմ, ես հիմա կմոտենամ։ Այսուր,